Հայաստան Թուրքիա վերաբացված թռիչները, որոնք այլևս իրականացնելու են հայկական Flagwan Armenia եւ թուրքական Pegasus ավիաընկերությունները, այնպիսի բուռն քննարկումների եւ հակասական մեկնաբանությունների առիթ դարձան, կարծես դրանք առաջինն էին անկախությունից ի վեր։ Քննարկումներից որոշեցին անմասն չմնալ նաեւ ազգային ժողովի падգամավորները, որոնք այս առիթը բաց չթողեցին քաղաքական շարակումներ եւ մոլորեստող պնդումներ անելու համար։ Նախ թեման բացեցին Հայաստան խմբակցության падգամավորները, որոնք անուղակիորեն դավադրություն տեսան Երևան-Ստամբուլ վերաբացված թռիչներում։ Ես չգիտեմ, այս օրինագիծը միգուցե բերվում է շատ կոնկրետ երկրի համար, ոչ թե երկրների համար, սա մեկ այլ հարց է։ Ստամբուլ-Երևան թռիչքները փաստ են։ Մեղադրանքներին շտապես պատասխանել իշխանական պատգամավոր Վաղաշակ Հակոբյանը, պնդելով, թե առաջին Երևանի Ստամբուլ չվերթը տեղի ունեցել 2003-ին, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարման ժամանակ։ Երևան-Ստամբուլ չվերթը նախաձեռնվել է 2003 թվականին, առաջին չվերթը տեղի է ունեցել հոկտեմբերի 16-ին Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, երբ մեր դաշնակցական գործընկերները արդեն եղել են իշխանության մեջ։ Մենք որոշեցինք պարզել, արդյոք պատգամավորի այս պնդումը ճիշտ է եւ ինչպիսին է իրականում հայ-թուրքական ավիաօրթակության պատմությունը։ Ճշտաչափի ժամանակն է։ Ողջույն, ես Հայկն եմ, Civilnet-ի փաստերի ստուգման թիմից, Civilnet Check-ից։ Հայաստանից Թուրքիա եւ մասնավորապես Երևան-Ստամբուլ օթային փոխադրումների պատմությունը սկսում է առնվազն 1980-ականներից։ Թուրքիայի օթային տարածքը օգտագործվել է նաեւ տարածքի թռիչների համար՝ դեպի Բեյրութ, Հալեբ, Աթենք եւ այլն։ Անկախացումից հետո նման թռիչներ իրականացնում էր հայկական ավիաուղիներ ընկերությունը, որը դրան կատարեց մինչեւ 1993 թվականի ապրիլը, երբ թուրքական իշխանությունները իրենց օթային տարածքը փակեցին Հայաստանի համար։ Սա փաստացի Թուրքիայի պատասխանն էր քարվաճարի հայկական զորքերի վերահսկողության տակ անցնելուն։ Չնայած դրան, ուղի 2 տարի անց, 1995-ի ապրիլին Թուրքիան բացեց իր օթային տարածքը հայկական օթանավերի համար, եւ շուտով հայկական ավիաուղիները վերսկսեցին իրենց թռիչները դեպի Ստամբուլ։ Սակայն հայկական ավիաուղիների պատմությունը, ինչպես մյուս երկու տասնյակ հայկական ավիաընկերությունների գործունեությունը, լավ ավարտ չունեցավ։ 2003-ին այն սնանկության գործընթաց սկսեց եւ շուտով դադարեց գործունեությունը։ Գործնի վրա վերցրեց մեկ այլ հայկական ավիաընկերություն՝ 2001-ին ստեղծված Արմավիան, որը դեպի Ստամբուլ ավիափոխադրումները շարունակեց մինչեւ 2013 թվականը։ Շուտով նա նույնպես սնանկացավ։ Ինչպես նշում է Քաղավիացիայի կոմիտեն, առնվազն 2015 թվականից հայկական ավիաընկերությունները դեպի Թուրքիա չվերթներ չեն իրականացրել, սակայն բաց լրացրել են թուրքական ավիաընկերությունները։ 2003 թվականի հոկտեմբերի 16-ին իրագործվում է թուրքական Tower Travel ընկերության Երևան-Ստամբուլ առաջին չվերթը։ Ընկերությունը պատկանում էր Պոլսահայի գործարար Տիգրան Ալթունին, որը օթանավերը վարձակալում էր թուրքական ավիաընկերություններից։ Երկար տարիներ Ստամբուլ-Երևան թռիչները իրագործվում էին թուրքական Atlasjet ընկերության օթանավերով, որը 2015-ին անվանափոխվեց Atlas Global-ի և շարունակեց դեպի Հայաստան թռիչները մինչև 2019-ի դեկտեմբեր, ինչից հետո այն նույնպես սնանկացավ։ Փաստացի ԿՊԱԿ-ն պատգամավորը թուրքական ընկերության առաջին թռիչքը ներկայացրել է որպես Երևան-Ստամբուլ առաջին թռիչքի տարեթիվ։ Վաղաշակ Հակոբյանի այս պնդումները մենք գնահատում ենք սխալ։ Իսկ ընդդիմադիր պատգամավորների կողմից Հայաստան-Թուրքիա թռիչների վերաբերյալ շահարկումները մոլորեցնող։ Շարունակեք հետևել Civilnet Check-ին և զերծ մնացեք ապատեղեկատվությունից։